Նախկին դահակապետը սկանդալային հայտարարություն էր արել կապված հայտնաբերած թմրանյութի հետ և ասեց, որ բավականին չափ կորել է, հա, ինչ է եղել տեղյակ է, կամ ինչքան էր արգրավել պեկը, ինչ եղավ ընդհանրապես։ Պեկը որևէ թմրանյութ չի արգրավել, այդ թեմայով բազմիցս առիթ ունեցել եմ նշելու, որ ազգային անվտանգության ծառայության տիրույթումը և պեկը որևէ մեկնաբանություն չի կարող տալ։ Բայց սամանը չէ, ինքն ասում է, որ հանձնել է Հայաստանին և անհետացել է, մոտ 270 կիլոգրամ, եթե չեմ սխալվում։ Ես ասում եմ, որ պետական եկամուտների կոմիտեին ոչինչ չի հանձնվել և վստահ եմ, որ նաև ոչինչ չի վերացել, մնացածը դիմեք իրավասում առնում։ Պարոն Բադասյան, դուք ինչպես կգնահատեք արդարադատության արդեն նախկին նախարար Գրիգոր Մինասյանի աշխատանքը։ Դրական, ես բոլոր այն վայրերում, որտեղ աշխատել եմ, ցանկանում եմ, որ բոլոր նախարարները, բոլոր պաշտոնյաները արդյունավետ գործ են, կարծում եմ, բազմաթիվ դրական տեղաշարժեր են եղել և այդքանը։ Եթե դրականները ինչու ԿՊ պատգամավորները ստորագրահավաք սկսեցին և ուզեցին հանել, ի վերջո ինքը հրաժարական դարձավ։ Ես չեմ կարծում, որ իրավասու են որևէ կերպ մեկնաբանել քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավորների կամ մի մասի դիրքորոշումը։ Չկա մտավախություն, որ մի օր էլ ձեր հանդեպ նման ստորագրահավաք իրականացնեն, գոհ են ձեր աշխատանքից, ինչ եք կարծում։ Ես եթե դժգոհ են լինում մեր պատգամավորներից որևէ մեկը, որևէ մեկի գործունեությունից, միշտ ասում են դրա մասին, քննարկումներ տեղի ունենում, ես մտավախություններ չունեմ ոչ։ Շնորհակալություն։ Ես չգիտեմ, չունեմ նման տեղեկատվություն։ Շնորհակալություն։